Պարոն Աճեմյան, ինչպես տեսանք, այսօր գլխավոր շտաբը հայտարարություն տարածեց, որ միանում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջին։ Նրանցից շատերը ձեր զինակից ընկերներն են, գուցե սպասել էր արդյոք այս որոշումը, թե ոչ, կամ ինչու աշատեր ասում են գուցե ուշացած էր, բայց ըստ էության ճիշտ պահին էր արված այս հայտարարությունը, համեցեք ձեր դիտակումները։ Նույնիսկ ուշացած էր, այս ամեն ինչը պետք է լներ ճիշտ պատերազմի երրորդ չորրորդ օրը, կամ առաջին օրից, կամ քոնե պատերազմի գեսը, պետք էր որ այսպես զինվորականությունը իշխանություն ցերկարներ, որովհետև արդեն մեզ ուրիշ ճար չկա, և բազմիցս նարիներ են, ասել եմ իմ ամբողջ ելույթներում, որ մենք ղեկավարում են դրսի մութ ուժերը։ Հետո եկավ մի ժամանակ, որ բացահայտ ասում էի, որ մեր ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը, ամեն ինչը, մեր պետական ինստիտուտները ղեկավարվում են Բաքվի և Անկարայի կողմից, ինչպես նաև մնացած մյուս մութ ուժերի։ Հիմա այս հայտարարությունը, մենք տեսնենք նաև, որ Նիկոլ Փաշինյանը այսօր կոչով դիմեց իր կողմնակիցներին, որպեսզի հավաքվեն Հանրապետության հրապարակում, իրենք էլ այնտեղ են, արդյոք սա տարվելու է քաղաքացիական բախումներից։ Ոչ մի քաղաքացիական բախում էլ չի լինի, վստահ եմ, սա իմ անձնական կարծիքն է, հաստատ հիմա այս մոմենտին միջնորդներ Բանակի կողմից և մեր Աբուշի կողմից այսպես բանակցում են։ Զինվորականությունը երբեք իր ասած խոսքից հետ չի տարնում։ Այդքան գեներալներ, եթե խոսք են ասել, ուրեմն կգնամ մինչև վերջ։ Հաստատ Նիկոլին զինվորականությունը ժամկետ է տալու։ Ժամկետ կտա, և եթե ժամկետից ետ ինքը չհրաժարվեց, այստեղ Բաղրամյան ու ամեն տեղ օդանավակայանից մինչև հերուստաաշտարակ տանգերը գիջնեն, մի քանի տանգեր և զինվորականության ամեն ինչ ձեր կգարդե, ձեր փակալելով ազգային անվտանգության ծառայության բերին և ոստիկանաբերին։ Մնացածի մասին չեմ խոսում, դրանք արնետներն են սենյակի մեջ, հետո գադուները կբռնեն իրենց։ Պարոն Աճեմյան, արդյոք իշխանությունը այդ ամենը չգիտակցում և Նիկոլ Փաշինյանը կգնա դրա, որպեսզի, ինչպես դուք ասացիք, ամբողջ երկրով տանկերը գցնում։ Մեր հանրությունը միշտ էլ մեծամասնության մասին է խոսքս, մեծամասնությունը քաղաքականացած չէ, աշխարհի պրակտիսը չի գիտեր, հեղաշրջումների պրակտիսը չի գիտեր, երկիր ազատելու կամ հրաժարական բարդացրելու ձևերը չեն գիտեր, մեր ժողովրդի մեծամասնությունը չգիտեր այս բաները, կսովորեն, կդնան, կսովորեն, այստեղ առողջ դարերն են, և վստահ են, մենք այսօր գիշեր կմնանք, վաղը առավոտ, վաղը ավելի կլինի, եթե մինչև վաղը առավոտ տանգերը չիշտեն զինվորականության ամեն ձեր ճանը։ Ես հավատում եմ, որ տանգերը գիշտեն զինվորականության ամեն ձեր ճանը, և զինվորականությունը կալուցի է Նիկոլ Փաշինյանը այդ ժամանակ, պիտի կանդալներով զինվորական դատարանան, ոչ թե քաղաքացիական, որովհետև արդեն զինվորական իշխանություն ալներ։ Շնորհակալ եմ։